դուք մասնակցել եք, չէ՞, Կարեն Անդրեասյանի հետ դատավորի հանդիպմանը։ Ժողովը ավարտվել է։ Չէ, ի վերջո ձեր վերաբերյալ հրապարակում եղել է, որ վերաքննի չի։ Մինչդեռ դուք ինձ խանգարում եք, դուք չեք տալիս։ Ոչինչ։ Ներեցեք, թույլ տվեք։ Վերաքննի դատարանում ստվերային նախագահ։ Ներեցեք, թույլ տվեք, ես շարժվեմ։ Ներեցեք, թույլ տվեք, ես շարժվեմ։ Ներեցություն եմ խնդրում ստացում ձեզ։ Ձեր վերաբերյալ այնպեսի հրապարակում է արվել, որ ես չեմ կարող հարգելի, ներեցեք, թույլ տվեք, ես շարժվեմ։ Ես ուզում եմ շարժվեմ, միջդեք դուք ինձ խանգարում եք։ Դուք շարժվում եք ոչ հիմա։ Դուք մասնակցել եք Կարեն Անդրեասյանի հետ հանդիպման։ Ես թույլ տվեք, ես շարժվեմ, ես զբաղված եմ, եթե հարցեր ունեք, ստվերային նախագահը ընտրելու վերաբերյալ հարցեր։ Ուղեք լրատվական ծառայությանը, ըստ անհրաժեշտության նպատակահարմարության հնարավորինս արագ կարող։ Բան հարցեմ, դուք մասնակցել եք այդ Կարեն Անդրեասյանի հետ հանդիպմանը։ Ես հարցնում եմ, ի վերջո երբ եք խոսելու։ Երբ եք խոսելու։ Մամուլում հրապարակումներ են արվում։ Հարցազրույցներ չեմ տալիս ցանկությունից։ Շատ բարի, հարցազրույց մի տվեք։ Որևէ մեկին հայտնել եք, որ օրինակ Կարեն Անդրեասյանը ցանկացել է ստվերային նախագահ ընտրել։ Ես ծրացել եմ, պատասխանում եմ հարցին։